Այս երգը գոչում է մակարոն կերանք պրծանք. Գգաս գնանք մակարոն ու դենյանք Ոնց հայրում ու սոված ենք, սոված ենք, սոված ենք. Բարև ան, բարև ին ինչ որ մեկին։ Հա, հելո, how are you? I'm very good. Ես դուք եկել եք ինձ զրուց անեք։ Տոմսի գինը 3500 դրամ է, յալա, մուծվեք։ Կարո՞ղ է եկել եք Ստեփան։ Լավ, բարև ձեզ, ստեսուն ձեզ։